ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Ես միլիարդ տոկոսով չէ։ Սոված կմեռնեմ, չեմ բան անեմ։ Ինչի՞ պետք է օգտվեմ։ Իմ փողը տամ իրանց, եթան զենք առնեմ, բերեն վերջ ինձի խփեն։ Լա ես խփեմ, կեթան, բայց ջահել աղջիկներն ինչ ասեն։ Աստված նա տանեն թուրքեր։ Այ տղամարդ չէ, լավ կտանեն։ Մենք ինչի համար ենք պայքարում այսօր։ Ջահել մեր էս երիտասարդության համար ենք մենք պայքարում։ Ընձի իմ այ այ կացը վայ վայ նա մնացել, քուրո ջան։ Ընձի ոչ մի բան չկա, իմ երեխեք, իմ թոռներ, իմ քվրտանք, իմ աղբերներ, իմ գերեզմաններ, այդքան զոհ տվեցին, 5000 զոհ տվեցին, ինչի՞ պետք է մի մեր բարձունքներ թուրքերը նստեին։ Ինչի՞ համար։ Ես մի էլ էլի պատրաստ եմ, կեթան պատրոն կկրեմ, կարտոշկա կմաքրեմ, կտանեմ դիրքապահին կպահեմ։ Թուրքի հետ կյանքում պետք չէ, բարենի էստե ասում ա, այնտեղ խաբում ա, սուտ ա։ Կարմիր կովը կաշին երբեք չի փոխի, քուրո ջան, սուտ ա։ Երբ որ ասում են սահման ենք բացում, էս ենք անում, էն ենք անում, դրանք սաղ սուտ ա։ Մի հավատացեք։ Թուրքը եկուց մեկ էլ որ տեսար, ասում էր 300 000, դե թող 150 000 հայերը մտնեն էդան Շուշի, նստեն, այնտեղ Ստեփանակերտ նստեն, նոր իրենց 300 000-ին կմտածենք։ Հələ, այսինքն մտածելու բան չկա, նախ սպանվելու են։ Նոր դրա մասին խոսան։ Չէ, ես լինեի չէի վերցնի, քուրս։ Չէ, պետք չի։ Դու հնարավորություն ունեցիր Ռուսաստանի կողմից, ոչ թե Ադրբեջանի։ Դրա համար էլ քո վրա ռուսը ատամ ա կրճացնում։ Ալիև հետ պայմանավորված հարցեր ա, որ իրար ընտրել։ Թե չէ Ռուսաստանը բենզին չէր տալի։ Հիմա Հայաստանն ամենաէժան գազն ա ներմուծում Ռուսաստանից։ Բայց սա հարաբերությունները փչացնում ա Ռուսաստանի հետ։ Ինչ պատասխան պետք է տա երկու ժողովրդին, եթե բռնի Պուտինը գազը թանկացնի, հա։ Ինչ պիտի ասի։ Միակողմանի պետք է չլինի, բա բիզնեսը պետք է նենց լինի, որ զարգացում, երկիրդ էլ զարգացես, ճիշտ է։ Եթե իրոք ազնիվ խաղաղություն ա, կարելի ա, բայց հələ ինչ խաղաղություն կերիներ այնտեղ 240 կիլոմետր քառակուսի, ասում են, Ադրբեջանի տարածքում ա։ Բա այդտեղ շատ բաներ կա, որ այդ խաղաղությանը խանգարում։ Չեմ օգտվի, ասեմ անկեղծ, բայց կհորդորեի մեր բիզնեսմեններին, բենզինի գործ անողներին, անխղճավարի չվարձնեն, հետո կոնկուրենցիայի ժամանակ իջացնեն։ Իհարկե դեմ եմ, բայց մերոնք էլ գոնե ունենց անեն, որ խղճին մոտիկ լինի ժողովրդի համար բենզինը, մատչելի լինի։ Իմ կարծիքով, իմ կարծիքով, вообще-то դրանց հետ ոչ մի բան անել պետք չի։ Շատ վատ։ Որ Նիկոլն ընտրվի, հողերի կեսը որ չի տվել, փողը վերցել ա։ Էն էլ շարունակությունը տա։ Ոչ օգտվում եմ, ոչ ուզում եմ լսեմ, ոչ էլ ուզում եմ իրանց բենզինից вообще ըստի այդ տալոնք էլ տենը։ Մենք նամուսով թասիբով հայ ենք, ինչ գործ ունենք այդ։ Ով որ լցում է, թե դա լցի։ Մենք չենք օգտվում вообще այդ բենզիններից, ոչ էլ ուզում ենք լսենք։